ապոնց քանդեմ անդրադառնանք նաև նախագահի հայտարարության ըստեյության նախագահ Արմեն Սարգսյանը առաջարկում է, որ Սահմանադրական դատարանի 3 անդամներին նշանակելու լիազորությունը տրվի նախագահին, ասում է ըստեյության այսպես հակակշիռների մեխանիզմը կապահովի։ Ինչպես եք վերաբերվում դուք նախագահի այս առաջարկին, արդյոք քննարկելի է ձեզ համար։ Նախագահի հետ մասնավոր զրույցներում նախագահը նաև այո հնչեցրել է նաև իմ քայլը խմբակցության հետ մասնավոր հանդիպումներում, որ նման գաղափար առաջարկում է քննարկել։ Եվ քանի որ հիմա արդարադատության նախարարությունը ձևավորել է աշխատանքային խումբ սահմանադրական փոփոխությունների քննարկման հետ կապված, ես կարծում եմ այդ դաշտում հնարավոր է այդ հարցերը քննարկել և այո կամ ոչ նպատակահարմար է կամ նպատակահարմար չէ պատասխանները ստանալ, բայց բնականաբար երկկողմ քննարկումներ պետք է լինեն, ոչ միայն երկկողմ, այլ հնարավորինս ներառական գործադիր օրենսդիր մարմիններից, նախագահական ինստիտուտներ ներառված կլինի, դատական իշխանությունից ներկայացուցիչներ կլինեն, և կողմ ու դեմ փաստարկները քննարկելով կհանգեն եզրակացության։ Այս պահին ես որևէ առարկություն կամ ոչ առարկություն չեմ կարող ներկայացնել։ Համաձայնի որպեսի նախագահի նման լիազորություններ տրվի, հաշվի առնելով, որ նաև ասում են անգամ ունեցած լիազորություններն է կտրում խորհրդարանը նախագահից, դա որքանով հավանական, որ այս դեպքում կհամաձայնվեր, որ իր թեկնածուներին առաջադրի և նրանք ոչ թե առաջադրի, այլ ինքը նշանակի։ Թույլ տվեք չհամաձայնել ձեր վերջին ձևակերպման հետ նախագահի լիազորությունները և գործառույթները կրճատելու վերաբերյալ։ Առնվազն մեկ պատճառով, որովհետև եթե դուք նկատի ունեք վերջին փոփոխությունները, որ ազգային ժողովը ընդունեց և ուղարկեց նախագահական, ապա նախագահի կողմից անընդունելի լինելու պարագայում նա չէր ստորագրի այդ փաստաթուղթը։ Եվ հետևաբար լիազորություններ վերցնելու ու լիազորությունների զրկելու մասին խոսքն այստեղ լինել չի կարող։ Ինչ վերաբերում է նախագահին լրացուցիչ լիազորությունների, և ես նորից եմ ասում, որ մենք պետք է հասկանանք նպատակը որն է։ Նպատակը սահմանադրական մարմինների հավասարակշռումը և հնարավորինս նրանց անկախ գործունեությունը ապահովելը պետք է լինի, և հետևաբար այդ հարցը աշխատանքային խումբը երբ քննարկի և կհասկանա, թե որն է դրա նպատակահարմարությունը հիմնավորումներով, ապա կկայացնի նման որոշում։ Իսկ քննարկման համար ցանկացած գաղափար բնականաբար չի կարող նախնական փուլում, առաջարկի փուլում լինել մերժելի, որովհետև նախ պետք է քննարկել և հասկանալ, որն է այդ առաջարկի մեջ ընդունելի, որը ոչ, և հետո հանգել եզրակացության։